որքան հնարավոր է վարդ հարմ կյանքով լի գույներ։ Ցանկացած աշխատանքում նկարիչ Սերգեյ Նահապետյանի համար առաջնային է հենց այս մոտեցումը։ Նկարել սկսել է դեռ վաղուց, սակայն նկարչական ոչ մի կրթություն չի ստացել։ Ասում է մարդու տաղանդը պետք է ներսից լինի։ Կրթությունը միայն զարգացնում է մարդու բնատուր տաղանդը։ Սերգեյը ուսում ստանալու հնարավորություն չի ունեցել, փոխարեն նկարչի իր ունակությունները զարգացրել է պրակտիկ գործունեությամբ։ Թեև շատ է սիրում իր աշխատանքը, սակայն զգացել է, վերջին շրջանում մարդկանց դրական վերաբերմունքը արվեստագետի նկատմամբ նահանջել է։ Այսօրվա երևի ոչ թե նկարիչ, ընդհանրապես արվեստագետը կարծես երկրորդ պլանի մեջ մտածվում է։ Օրինակ ես մի բան գիտեմ, որ ասում են, թե գու սպորտը որնում է, ինչքան ուրախանում եք, որ մերոնք հաղթեցին, բայց չկա արվեստագետի համար ուրախանալու, չի ստացվում, ես չեմ կարող պատկերացնել, թե ինչի, արվեստը կսել է երկրորդ պլան։ Արդեն մի քանի տարի է իր համար արհեստանոց է դարձրել իր փոքրիկ բնակարանի խոհանոցի մի հատվածը, թեև պայմաններից այնքան էլ չի դժգոհում, բայց ինչպես ցանկացած այլ նկարիչ ինքն էլ երազում է ընդարձակ, լուսավոր ու առավել հարմարավետ արհեստանոցի մասին։ Մի բանն ա ստեղից, ոչ մի բանը պակաս չի, մի բանն ա պակաս արհեստանոց, ուրիշ ոչ մի բան։ Հա նկարիչ ինչքան ես կարող, նկարեմ ասենք ծախտի, դե չէ՞ պետք է հավաքել, չէ՞։ Դու ինչքան ես կարող կախեմ։ Թարմ նկարը մի հատ երկու հատ նկարում, այս միջև չորանալը հոտ է, լրիվ տունն է հոտը գալիս, երեխեք են, թորներս են գալիս, բան, մի քիչ տաճ է, վերցում եմ տանում ներքև գարաժ, գարաժ մեն հավաքում են գարներս, ուրիշ հնարավորություն չկա։ Ակու սարեց նկարը, պարզբանը կփչանա, ուրիշ հնարավորություն չկա, տուն էիս քասած, կամ տունը, ընտանիք է, կամ նկարները չես կարա պահել, չնայած չգիտեմ, դու խոսք են տվել, հնարավորը որ ինձ տան, արհեստանոցի խոսք տվածա, իսկ երբ կլինի, ես չգիտեմ կարա ասեմ։ Նոր արհեստանոց ունենալու ցանկությամբ շարունակում է աշխատել, սակայն միայն բարեգործների աջակցության հույսով չի ապրում։ Սերգեյն ասում է, որ սիրում է միայն իր վրա հույսը դնել, նկարներ է վաճառում, սակայն ցածր գնով ու նկարներից ստացված գումարով հազիվ ապրում է ուր մնաց, թե կարողանա շենք շինություն սարքել։ Անկախ ֆինանսական պայմաններից Սերգեյի առաջնային նպատակը նկարները զուտ վաճառելը չէ, ինչպես ցանկացած այլ նկարիչ շոյվում է, երբ անցորդը թեկուս չի գնում իր նկարը, սակայն կանգնում է նայում, ասում իր լավ կամ վատ կարծիքը։ Բացի այս ամենից Սերգեյը մի ցանկություն էլ ունի՝ հավաքել մարդի բոլոր նկարիչների գործերն ու համատեղ ցուցահանդես բարեգործական վաճառքով ներկայանալ հենց մարդի հասարակությանը։ Այս կերպ և մարդի մշակութային կյանքը կզարգանա և բարի գործ կարվի։